Այս տարվա առաջին 5 ամիսներին Զվարթնոց օդանավակայանը 61252-ով ավելի քաղաքացի է մեկնել Հայաստանից, քան ժամանել։ Զվարթնոց օդանավակայանի ծառայմդելի կետեմին տեղեկացրել են, որ սույն թվականի հունվար-մայիս ամիսներին օդանավակայանով ժամանել է 232518 ուղևոր, մեկնել 293770 ուղևոր։ Միաժամանակ Շիրակ օդանավակայանով ժամանել է 14209 ուղևոր, մեկնել 30975 Երկու օդանավակայաններով ընդհանուր ուղևորահոսքը մեկնած և ժամանած ուղևորները միասին կազմել է 571472 ուղևոր։ Օդանավակայանում մեր կատարած նկարահանումներից ակնհայտ է դառնում, որ ինչպես նախորդ տարիներին, այս տարի էլ շատերը հեռանում են հենց աշխատանք գտնելու նպատակով, թե ոմանք հեռանում էին ընտանիքներով, մյուսներն էլ պնդում են, որ վերադարձել էին մնալու ակնկալիքով, սակայն քանի որ այստեղ այդպես էլ չի հաջողվել աշխատանք գտնել, կրկին հավաքել են ճամփրուկները։ Երկար ժամանակով եք մեկ։ Ոչ, երկու ամսով։ Վերադառնալու եք։ Այո, այո, անպայման։ Ո՞ւմ եք հյուր ընկալվելու։ Աղջկաս։ Խաղացած եք։ 7 տարի է։ Ինձ հանգստանալու եք մեկ։ Ոչ, ընդմիշտ ապրելու։ Ինչու եք որոշել ընդմիշտ հեռանալ։ Աշխատանքի վայրը այդտեղ է։ Տղես է գնում։ Լավ կյանքից։ Գնում աշխատելու։ Աղտագրումա ինչ անիմա։ Սես մնալով ինչ կլինի։ Մեր լավ երկիրը լքում են, ինչի համար պիտի լքեն, ես էլ չգիտեմ։ Շատ եմ մեծարում մեր հային։ 35 տարի սպասեցի, որ դզվի երկիրը, չի դզվի։ Չեմ ուզում ինձ ճանաչել։ Գնում ենք աշխատելու կան։ Ըստ իմի գործ մեր մասնակցության ունի, կարող է գործ լինում, բայց հիմա իմ համար ընդեա։ Ես գնամ գործ անեմ դա։ Ռուսաստանում աշխատում ենք, Հայաստանում ապրում ենք։ Այո, այո, ստե ապրում ենք, շատ լավ է։ На 2 недели к дедушке, бабушке приехали. Теперь уезжаете, какие впечатления? Очень яркие, прекрасные впечатления. Армения для нас всегда была страной дедов, прадедов, да? Для нас это культурная столица. И оставаться не задумывались? Я езид по национальности, да, ну, мои предки отсюда, да, задумывался. Караван утренний, я больше караван. Мим, а же вот из Гоем, Шинагар. Стави Сашка, думаю, мы стави Сашка, думаю, а я стану, я сам, когда мы, хам, Ханкистана, хам, Ашхаты, хам, Берепай. Все. Умицем Ханкистану, антимадир уже нет. Գնում ենք Սանկտ-Պետերբուրգ, ես աշխատելու մանգալու, ինքն էլ իր ծնողների մոտ։ Ինքն էլ քաղաքացի է։ Ո՞նց էր Հայաստանը, հավանեցիր։ Դե հա։ Կուզես այստեղ գաս ապրելու։ Դե մամա պապայի հետ հա, իսկ առանց մամա պապա չէ։ Իսկ իրենք չեն ուզում գան Հայաստան ապրեն։ Ուզում են։ Ուզում են, բայց եթե գալիս։ Չգիտեմ, կարող եմ մստալի։ Մշտական կմնաս։ Դե կարող է։ Ընկերներ ձեռք բերեցիր արդեն Հայաստանում։ Հա, այդքան էլ չէ, բայց կա։ Ստեղ լավ, թե այնտեղ, ճիշտն ասա։ Ընդե։ Մեկնում եմ։ Մեկնում եմ։ Դե հա, երեխուս մոտ եմ գնում, հույր եմ գնում, տղայիս մոտ։ Չեք վերադառնում։ Ոչ։ Իսկ ձեր երեխան գալու ցանկություն չունի։ Չէ, դենդեի քաղաքացի է, գաստե ինչ անի։ Ես ընդերի բնակիչ եմ Ռուսաստանի։ Եկել էիք, որոշել եք հետ վերադառնալ։ Անպայման։ Եկել էիք մնալու։ Չէ։ Ուզենք մնանք, տեսնենք, բայց երևի չմնանք, մերի եդեր տանք։ Դե դու ես չգա առայժմս։ Ինչ։ Երևանից բացի մնացած Հայաստանը։ Մթնոլորտներ ինչներ էլի, թե Դե, չէ, մթնոլորտը լավ է, ժողովուրդը լավ է։ Երկիրը վիճակը։ Աշխատանք չգտա։ Աշխատանք էլ չկա։ Ժամը 10-ից հետո ինչ որ քարանձավ է։ Ոչ մի բան, ոչ մի հետաքրքրություն, ոչ մի բան։ Չէ։ Свадьбу приезжали։ И как вам Армения? Шикарно. Мы второй раз здесь. Очень нравится. Вы армянин, так ли? Ага. А отсюда уехали? Нет, мы родом из Сочи. Из Сочи. Да. Ну как, приехать, оставаться не хотите? Вообще планируем в будущем.
далеком будущем? Ну, я... Все зависит от вас. То есть... Ну, мы рассчитываем на то, что Армения будет развиваться, и нам будет интересно сюда уже переезжать. Все реально, все возможно, почему нет? Все зависит от того, как будет дальше развиваться, как дальше пойдет. Если все будет спокойно и все будет хорошо, почему нет? Եկել եմ դու, հետո էլի գնում եմ գալիս եմ։ Վերադառնալու եմ։ Երբ եք գալու։ Օգոստոսին։ Ուն Աբիցյան ասաց։ Դենք ընդեղ ապրիլ, հիմա եկել է հյուր, նորից հետ է գնում։ Եկել եմ Հայաստանում, հետո հա։ Հյուր եք եկել, թե եկել եք մնալու նպատակով։ Եկել եմ հյուր։ Հայաստանալու նպատակով։ Իսկ գալու նպատակ չունեք։ Կգանք էլի, քի չունենք։ Անպայման։ Նույն տարի Նորից Հայաստանալու։ Էլի հյուր, հա։ Ձերանան կգանք կապրենք։ Իմ Հայաստան երբեք չեմ մեկնում։ Սա իմ հիմնական օջախն է, իմ ընտանիքը, իմ երեխաները, բայց հաճախակի գալիս եմ, գնում եմ։ Ոչ, ամուսինս այնտեղ է, գնում ենք հայրիկին տեսնենք, մի քանի ամսից վերադառնում ենք Հայաստան։ Գնում ենք Հայաստանից։ Այո։ Ինչու՞։ Դե, Ամերիկա ենք գնում։ Գրին քարտ ենք շահել։ Բայց հետ գալու նպատակով ենք գնում։ Անպայման։ Ինչքան ժամանակով եք գնում։ Ես իմ որ թղթերը միջև լինի էլի 5 տարի պահանջվում է։ Գնանք տենանք ինչ երկիր է, հետ կգանք։